Կարող եք ներկայացնել, թե ինչ իրավիճակը այս պահին Ռյազանում։ Հիմա Ռյազանում կոնկրետես այս շաբաթից շաբաթ Կիրակի անցած նորմալ հանգիստ է։ Բաները չնանում այդ ոչնչ ռեյդերը սկսական ասած ապրիլ 4 անգամ է եղել ռեյդերը։ 4 անգամ ոչնչ ամբողջ ինչքան հայկական Ձեր տեղեկություններով քանի հայի նկատմամբ նման ոտնձգություն եղել ունեք տվյալ։ Ոբշի դեռ չեմ կարող ասել, բայց գիտեք, ոնցեթի առաջ անգամ է այսպես բան, որ ասենք մասշտաբն է, եւ որ լավ հայերի, որ ոնց ասած մի համարից սկսած սովորական աշխատողի, շուկայի աշխատողի, ոչնչացած, այդպես գալիս է ծավալները։ Աշխատողների դերից աշխատողի տանում են, ես չեմ կարող ասել կոնկրետ ինչպես հարուր էր գալու ընկալում, այդ շատ-շատ էր։ Ես ինչքան ստեղծված ոչ հուսահատված մատում ճանաչում եմ շատ էր։ Իսկ ինչ եք պատրաստվում անել։ Դեն մանայք, հիմա ոնց որ կայն ապրես անում, ինչ է խիլ, որ ստեղի ֆեյսբուքի աշխատողների հետ խոսացի, որովհետև այս ռեյդը բան անում էր ուգալովնի ռոզիս, կեզանց խողոս էլի։ Իսկ ֆեյսբուքն ես որ դիմում, արդեն դիմում չեմ գրել, պրոստ զանգով ես ստենալով ասեցի, ես ինչ կարամ, ես մտածում եմ, որ ոչ մասշտաբով էլի բանը խնդրում են, ոչ ցավալի, ես ֆեյսբուքը գալու եմ ոչ դիմել։ Ասեն որ ես թազա մի պետը, որ գալու եմ ռոսիսկի պետը, ինքն է դի անում, ասում ու մեզ ինքը տեղրակ չի բայել, ես անում չի մար։ Դե ասեն խոսքի, եթե ինքը տեղրակ չի բայել, ես այնպես տրեդերնի բաներ անում, դու քիչ եք ուզում, ինքը տես բաներ անում, չի կարող ինքը։ Ասեն ես ոնց որ դավոնի մատիկ շատ են էլի, դու ռուսական ինչ ասում ոնց որ բաժար եք անում, խոսքի մեջ քաղաքի մեջ բաժար եք, քաղաքի մեջ բեզին եք լսում, ես ոնց որ մատիկ սենց չեն բանան էլի, ամեն անգամ որ սենց տան եք ուզեն զիզակոն ու հեռեր անեք հայի ախի համար ես վատ բանա ու իրանք չգիտեմ էլ ինչ կարող ալմի կա, իրանք կարան արդեն դարշը ոչ տան սավ ժմարուսների հավանքի են պասորստվայով ու սկսած ու ոչ ինքը ինձ լսեց է տրեն, ասեց, որ ես իմ շեֆին կասեմ, ես դե իրազան, որ կատնու փորձենք ես ամի ինչը, ոնց որ իրան տեղը գնենք էլ եպ աչանք։ Բայց ավիսանի ոչ մի տեղ մենք չենք գրել, ասենք ատենակ ինչ անում են, եթե միապել ոնց որ հետանում, արդեն կսկսենք ավիսանի աշխատել գրել ինձ եվ այդ։